Տիկին Յոլյան, ինչ սպասելիքներ ունեք այսօր։ Այսօրվա դատական նիստից միանշանակ ասել չի կարելի, որովհետև եթե մենք իրավական պետության մեջ ապրելուց լինեինք, կարող էինք հստակ ասել, որ հղում կանենք իրավունքին, բայց քանի որ մենք տեսնում ենք մեծ հաշվով Հայաստանում զանգովի արդարադատությունն է եւ կամայական, այնպես որ կանխատեսումներ անելը բավականին դժվար է։ Այդ ձեր մյուս կուսակիցները հույս են հայտնում, որ էլ տեղ չկա, հա, կալանքը երկարացնելու, տնային կալանքը երկարացնելու եւ ստիպված են բաց թողնել։ Հուսում եք այդ։ Միանշանակ դրա համար շեշտադրում եմ անում, որ իրավական պետության մեջ իսկապես կարելի է միանշանակ այդպես ասել, բայց տեսնենք, հուսանք, որ իսկապես արդարությունը կհաղթի եւ պարոն Կարապետյանը ազատության մեջ կլինի, հավասար մրցապայքարում կարող է իր ընտրողների, այն մարդկանց, ովքեր որ մենք ամսի 11-ին տեսանք, թե ինչպիսի մեծ բանակ է հավաքվել, մեր ժողովուրդը իրապես ուզում է, որ երկիրը գնա փոփոխության ճանապարհով, մենք դա տեսանք նաև ամսի 11-ի հավաքին, որ տասնյակ հազարավոր քաղաքացիներ եկել էին իրենց կամքը, կարծիքը արտահայտելու համար, եւ միանշանակ է, որ թեև իշխանությունը տարբեր կողմերով փորձեց պիտակավորել, քիչ մարդ են եկել, տարբեր մեկնաբանություններ եղան, բայց այնուամենայնիվ պարտավոր են հարգել Հայաստանի Հանրապետության քաղաքացու քաղաքական որոշումը եւ դիրքորոշումը եւ կհարգեն։ Տիկին Յոլյան, այդ օրը նաև մարզերից էին, հա, քաղաքացիներ եկել հանրահավաքի, կոնկրետ Գորիսի մասով, Սյունիքի մասով ինչ կասեք, ինչ տրամադրություններ են, օրինակ։ Բավականին դրական արձագանքներ ունենք քաղաքացիների կողմից, ովքեր գալիս են, մոտենում են, իրենց դրական վերաբերմունքն են արտահայտում, որովհետև իսկապես մարդիկ այդ փոփոխությունը ուզում են։ Մեր երկիրը միակողմանի, անընդհատ միակողմանի զիջումների ճանապարհով գնալով տեսնում ենք, որ թուլանում է, տեսնում ենք, որ մեր երկրում բավականին մեծ է ատելության մթնոլորտը, պառակտման մթնոլորտը, եւ այս մթնոլորտը, այո, քանդում է մեր պետության հիմքերը։ Շնորհակալություն։ Եվ իհարկե շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր հույսերը արդարացնել։ Ամենօրյա շփումներում մենք տեսնում ենք մեր քաղաքացիների վերաբերմունքը եւ իհարկե այդ ամենին դեմ գնալը անթույլատրելի է։ Ինչ հարաբերություններ ունեք այս պահին Առուշ Առուշանյանի հետ, որովհետև շատ քննարկվեց նաև ձեր հրաժարականի հարցը եւ նաև նշում էին, որ տարաձայնություններ են եղել Առուշ Առուշանյանի հետ։ Հարգելի գործընկերներ, ես այդ մասին հայտարարություն տարածել եմ։ Ես հայտարարություն տարածել եմ, թե ինչու եմ միացել Սամվել Կարապետյանի քաղաքական ուժին։ Մենք միասին 9 տարի աշխատել ենք, այդ թեմայի շուրջ չեմ խոսելու, պարոն Առուշանյանը եւս այդ մասին խոսել է եւ չեմ մեկնաբանի։ Ես մեկնաբանություններ չեմ տա, որովհետև եւ ես, եւ պարոն Առուշանյանը մեր կարծիքները արդեն հայտնել ենք եւ տարածվել է բավականին շատ այդ ինֆորմացիան։ Տիկին Յոլյան, նաև նախօրեին թիմակից կանանց ձերբակալության, կալանքի տանելու, թեև խափանամիջոց կալանք չէ, ամեն դեպքում, հա, այդ գործընթացի վերաբերյալ ձեր մեկնաբանությունը, նաև իշխանության ներկայացուցիչները շտապեցին հայտարարություններ անել, թե Ուժեղ Հայաստան կուսակցության եւ աջակիցները կանանց հետևում են թաքնում, հա, այդ ուժեղները։ Ինչպես կմեկնաբանեք, ինչպես Սա առաջին դեպքը չի, ինչպես ասում են, տառապանքը փորձ ունի, առաջին դեպքը չի, որ կանանց նկատմամբ նախընտրական շրջանում նման քաղաքական բիրտ վերաբերմունք են ցուցաբերում։ Ընդամենը այն խոսքի համար մենք նաև ձայնագրությունները տեսանք, որ տիկին Ղումաշյանը նշել էր, որ օգնականը կզանգահարի, կապ կհաստատի համագործակցության համար։ Եթե մենք հարցին հակառակ կողմից նայենք, թե ինչ է այսօր կատարվում ռեպրեսիաներից, այսպես ասած, ներկայացվող էկրանից դուրս, մենք տեսնում ենք, որ նախընտրական շրջանում, օրինակ, սոցիալական ծրագրեր են շռայլվում մարզերում։ Ընտրությունից 2 ամիս առաջ թոշակ են բարձրացնում ժողովրդի հարկերով, դա արդյոք կոռուպցիա չէ, երբ որ պետական միջոցները սոցիալական ծրագրերի շրջանակներում շռայլվում են այն դեպքում, երբ որ 8 տարի ժամանակ ունեին սոցիալական վիճակը երկրի փոխելու։ Եվ պետք է խոսել նաև սրա մասին, ինչպես է ստացվում, որ 24/7 ռեժիմով զապիս են անում, ձայնագրում են միայն ընդդիմախոսներին։ 24/7 ռեժիմով ձայնագրում են մեր քաղաքացիներին։ Բայց մենք, օրինակ, երբևէ որևէ ձայնագրություն չենք տեսնի, թե ինչպես, օրինակ, տենդերները յուրայիններն են շահում, ինչպես է ստացվում, որ ամիսը մի քանի անգամ նույնիսկ նույն ճանապարհը ասֆալտապատում են, այսինքն այդ գործերի մասին մենք որևէ զապիս չենք տեսնի, ոչ էլ WhatsApp-ի SMS-ներ։ Այո, եւ հետեւաբար սա արդեն խոսում է այն մասին, որ ընտրողաբար մոտեցում կա եւ հիմնական նպատակը այն է, որպեսզի տեսնում են, որ ամեն օր Սամվել Կարապետյանի եւ քաղաքական ուժի հեղինակությունը, վարկանիշը բարձրանում է, միջոցներ են ձեռնարկում, որպեսզի պատվազրկեն եւ այդ հեղինակությունը փորձեն հարվածի տակ դնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան,